Շիրակի մարզի սիրելի փոքրիկներ, նոր տարվան մնացել են հաշված օրեր։ Ես կարդացել եմ ձեր բոլորի նամակները և պատրաստել նվերները։ Իսկ ամենամեծ նվերը դուք կստանաք դրամատիկական թատրոնի տակուկ դահլիճում։ Դեկտեմբերի 20-ից 30-ը ամեն օր մենք միասին կդիտենք կոշկավոր կատուն հեքիաթը, իսկ մինչ այդ ձեզ կդիմավորեն սիրված մուլտֆիլմերի հերոսները։ Մենք արդեն Լապլանդիայից գալիս ենք Գյումրի, սիրելի փոքրիկներ։